Բարեկամներ, Բարի Լույս եթերում է Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։ Ամերիկյան լեգենդար Մակդոնալդս ցանցը վերջերս նշել է իր առաջին մոսկովյան ռեստորանի բացման 30-ամյակը։ Իրադարձություն, որով կարծես խորհրդանշվեց խորհրդային միության կոմունիստական կարգերից անցումը Ռուսաստանի նոր շուկայական տնտեսության։ Ռուսաստանում Մակդոնալդսի հայտնի ոսկե կամարը առաջին անգամ հայտնվեց 1990 թվականի ձմռանը Մոսկվայի Պուշկինի հրապարակում։ Մոտ 38,000 այցելուներ ժամերով հերթ էին կանգնել, որպեսզի փորձեն այդքան շատ լսած, բայց երբեք չտեսած համբուրգերը։ Մոսկովյան ռեստորանի բացում ընկերությանը օգնեց մեկ օրում հաճախորդների սպասարկման ռեկորդ սահմանել։ Ահռելի հերթ էր, չեմ հիշում, թե քանի ժամ, բայց շատ երկար էին կանգնել։ Ռեստորանի բացումը անկախտելիորեն կապված էր Գորբաչովյան պերեստրոյկայի ներքո շուկայական և ժողովրդավարական բարեփոխումների հետ։ Մենք ստացել էինք խոսելու, կարդալու և այլ ազատություններ, և Մակդոնալդսը նույնպես այդ ազատության խորհրդանիշ էր։ Դարեմուտքի, ամերիկյան ազատության խորհրդանիշ էր։ Ուշագրավ է, որ Մոսկվայի սրտում ամերիկյան խորհրդանիշը իրականում պատկանում էր Կանադային։ Դա նպաստել էր խորհրդային իշխանությունների հետ գործարքի կնքմանը։ Որպես կանադական ընկերություն, մենք չեզոք էինք վերաբերվում ընդհանուր առմամբ այդ կարգերին։ Գործարքը կնքելուց անմիջապես հետո սկսեցին արագ անձնակազմ հավաքել։ 30,000 հայտերից մոտ 600 ռուս աշխատող ընտրվեց։ Սվետլանա Պոլյակովան առաջին ընտրվածների շարքում էր։ Ես Տվերսկայա փողոցում ավտոբուսի էի սպասում, երբ մռայլ շենքի վրա տեսա Մակդոնալդսի պայծառ նշանը։ Ուրախությունից չկարողացա հուզմունքս զսպել, չէ՞ որ դրա մասն էի կազմում։ Իրականում Ռուսաստանում Մակդոնալդսի ամենամնայուն ժառանգությունը արևմտյան ոճի սպասարկման ներմուծումն է։ Աշխատանքի էին ընդունում երիտասարդների, որոնք դեռևս չէին կլանել խորհրդային մռայլ սպասարկման մշակույթը։ Մեզ հարցրեցին, կարող եք 8 ժամ շարունակ ժպտալ։ Բոլորս պատասխանեցինք, այո, իհարկե, չկասկածելով անգամ, թե որքան դժվար է դա։ Խորհրդային տներում այդքան հաճախ հանդիպող ժպիտը այն ժամանակ պարզապես բացակայում էր հասարակական կյանքում։ Ամենամեծ փոփոխությունն այն էր, որ շուրջ բոլորը ժպտում էին, որ երբեք չէինք տեսել խորհրդային միությունում։ Ռուսներս շատ բարի մարդիկ ենք, բայց այն ժամանակ շատ չէինք ժպտում։ Գորբաչովյան ժողովրդավարական շուկայական բարեփոխումների առաջին ցիցեռնակին շուտով միացան արևմտյան արագ սննդի այլ ընկերություններ, էլ ավելի բարելավված սպասարկումով։ Այսօր ամենուր հանդիպող ռեստորաններում, արագ սննդի օբյեկտներում և բարերում շպիտով սպասարկումը այլևս արտասովոր երևույթ չէ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Ջոն և Լորա Հանթերները ապրում են հարավային Կալիֆոռնիայում։ Վերջին մի քանի տարվա ընթացքում նրանք պարբերաբար գնում են սահմանամերձ անապատ և ապահովում կենսական անհրաժեշտ օգնություն սահմանահատող անձանց։ Լորա Հանթերը ծնունդով Մեքսիկայի Ջալիսկո նահանգի փոքր քաղաքից է, նա տեղափոխվել է Միացյալ Նահանգներ 43 տարի առաջ և վաղուց արդեն Ամերիկայի քաղաքացի է։ Իր ապագա ամուսնուն Ջոն Հանթերին նա հանդիպել է 2000 թվականին։ Այդ տարի առնվազն 28 մարդ էր զոհվել ջրազրկումից Մեքսիկայի և ԱՄՆ-ի սահմանը անցնելիս։ Այդ ժամանակ Ջոնը որոշեց անապատում սահմանի երկայնքով կառուցել մի քանի տասնյակ ջրակայաններ, որոնց վրա դրոշ էր փակցնում ուշադրություն գրավելու համար։ Լորան առաջին կամավորների թվում էր։ Նախկինում մատակարարում էինք 340 այսպիսի ջրակայան, երբեմն աննկարագրելի հոգնում էինք, քանի որ օգնող չունեինք։ Այդ պահերին Ջոնը ասում էր, իսկ եթե որևէ մեկը մահանա, ես փորձում էի բացատրել, որ բոլորին չենք կարող օգնել։ Շրջայցերի ժամանակ նրանք երբեմն հանդիպում էին ապօրինի ներգաղթյալներին, այդ պատճառով իրենց հետ միշտ ծնունդ և ջուր էին վերցնում։ Մենք չենք կարող փոխել քաղաքականությունը կամ իրավիճակը այն երկրներում, որտեղից մարդիկ փախչում են։ Միայն կարող ենք օգնել մեր ուժերի սահմաններում։ Սակայն ոչ բոլորն են սատարում այս նախաձեռնությունը։ Արիզոնայի հայրենասերներ կոչվող աջթևային խումբը, որը պայքարում է ներգաղթյալներին աջակցող այլ խմբերի դեմ, սահմանից ոչ հեռու գտել են Հանթերների թաղած ջուրը։ Իհարկե, մենք չենք ցանկանում, որ որևէ մեկը մահանա, բայց դուք ջուր ունեք ձեր երկրում, ուրեմն ջուրը խմեք սահմանի մյուս կողմում։
Ապօրինի ներգաղթյալներին ջրով եւ սննդով ապահովելը ԱՄՆ-ում քրեական հանցագործություն չէ, սակայն եղել են այդպիսի օգնություն տրամադրող անձանց ձերբակալության դեպքեր։ Ջոնի հաջորդ նախագիծը կապված է ռոռոկման ջրանցքի հետ, որի մի մասը անցնում է ԱՄՆ-ի եւ Մեքսիկայի սահմանով։ Ջրանցքի 70-ից ավելի տարիների գործարկման ընթացքում առնվազն 500 ներգաղթյալ է ջրախեղդ եղել։ Ջոնը ծրագրում է ջրանցքի ամեն 400 մետրի վրա տեղադրել լողաններով հատուկ պարաններ, որպեսզի մարդիկ կարողանան դրանց օգնությամբ դուրս գալ ջրից։ Մենք կողմնակից չենք սահմանապորինի հատելուն, պարզապես չենք ցանկանում, որ մարդիկ խեղդվեն։ Ես կարող եմ որոշակի պատասխանատվություն վերցնել իմ շուրջը կատարվող իրողությունների համար։ Չնայած ջրային նախաձեռնության շուրջ համաձայնության, ամուսինների քաղաքական հայացքները տարբեր են։ Ջոնը Թրամփի կողմնակիցն է, սակայն նրանք միահամուռ են մարդկանց օգնելու իրենց ջանքերում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Ամերիկայի ձայնի մյուս տեսանյութերին կարող եք ծանոթանալ մեր կայք էջում և Facebook-ի էջում։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։